Բարև ձեզ։ Եթերում մտածող փոքրիկները հաղորդաշարն են։ Այսօր կհասկանանք, թե մտածող փոքրիկները ինչպիսի բնավորություն ունեն կամ բնավորության մասին ինչ պատկերացումներ։ Քո ամենասիրելի խաղալիքի մասին կպատմես։ Ավտո։ Ավտո։ Ո՞վ է քեզ համար առավել մեքենան։ Պապան, տիկնիկը։ Ո՞վ է քեզ համար գնել տիկնիկը։ Հայրիկս։ Գնա։ Մեկ էլ են փափկրելիքս։ Ո՞վ է քեզ նվիրել։ Հայրիկսը։ Ավտո։ Խաղում եմ, բրծնում եմ։ Գնում եմ թատրոն, նայում եմ, համ տիկնիկա, մեզ նվիրում եմ անկապատում, կսվերիքները, իմ կուկլաներն եմ կսվացնում։ Ինչ պետք է անի հայրիկը, որ դու շատ երջանկանաս։ Իմ տանի տեղ ես խաղամ։ Իսկ մայրիկը։ Խաղալիքներ կնի, որ հայրիկ ինչ սիրում։ Դա քեզ համար ամենակարևոր բանն է։ Մայրիկ ինչ անի, որ շատ երջանիկ լինի Ռոզը։ Բայց որ մայրիկս էլ ինչ սիրի։ Քաղա հրապարակատանում էր։ Իսկ մայրիկը։ Մայրիկն է մեզ մարոժներ է առնում։ Իսկ ով է ամենաառաջինը քո ցանկությունը կատարում։ Տատիս, պապիս, մամաս, պապաս, ախպերս ու ես։ Մանիկը, պապը։ Իսկ ով է քո ցանկությունները կատարում տանը։ Հայրիկը ու մայրիկը։ Հայրիկս, մայրիկս։ Երկուսով։ Որի մայրիկը ինձ տարել է տեղ, ես խաղացել եմ խաղալիքներով։ Մաման ու պապան։ Քո բնավորության մասին կպատմես, ինչ բնավորություն ունես դու։ Ուրեմն, որ ինձ չեն է լավ, ինձ գովում է։ Ասում են, որ ես լավ եմ ծամել։ Ինչ է կարող է քեզ բարկացնել։ Որ ես ու մայրիկը ջղայն արածող։ Ինչ ես անում, որ մայրիկը ջղայն անում է։ Ինձ խելոք չեմ պահում, թափրտում եմ խաղալիքներս։ Որ ապերս իմ խաղալիքը վերցնում է։ Մեկ էլ, որ էլի ապերս իմ գրքեր վրա գրում է գրիչով։ Ինչ պատկերացումներ ունես դպրոցի մասին։ Գրելու են, ընդ է պարելու են, բոտ ընդը դասատուա լինելու։ Դպրոցում որ առարկան ես ամենաշատը սիրում։ Գրել, գրել, մաթեմատիկան, հեշտ է մաթեմատիկան։ Ինչով ես սիրում զբաղվել։ Բաժանից եմ սիրում, մեկը մելիցա, մեկը մարդիկ ֆոտոն են բջիշկում։ Իսկ իջնում եմ բակ խաղում եմ երեխաների հետ։ Խաղում եմ, հրապարակում, նկարում եմ, բաղկվոց։ Բաղկվոց ես խաղում, ում հետ։ Մատերիկի հետ։ Մայրիկը ինչ-որ մի բան է թխում, դրա անունը ես չգիտեմ։ Ես իրան գնում եմ խմորը բան եմ անում, բան եմ բերում հետս, սկսած գրտնեմ։ Նկարում եմ բակ, ծաղիկ, ծաղիկի տերևը, կանաչ, իրեխտ, բայց մի տերիկ։ Ինչ խորհուրդ կտաս, օրինակ, վատ երաժշտություն լսող մարդկանց։ Լավ երաժշտություն որ լսի։ Վատ երգեր են երգում, շատ վատ, որ լավ երաժշտություն լսեն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Չենք մոռանում, որ մեր գլխավոր հովանավորը Երևան պարկն է։